Սիրում եմ հարցազրույց վարել հեռուստալրագրողների հետ։ Նրանք լավ են հասկանում, թե իրենցից ինչ եմ ակնկալում։ Էլ ավելի հետաքրքիր ու հաճելի է հարցազրույց վարել մի գործընկերոջ հետ, որի պոտենցիալ հեռուստալսարանը գրեթե 40 միլիարդ մարդ է կազմում։ Նշան Տեր-Հարությունյան, Լիբանանահայ հեռուստալրագրող, պրոդյուսեր, մեդիա խորհրդատու։ Հարցումների համաձայն ամենահեղինակավոր ու ամենապահանջված հեռուստահաղորդավարներից մեկն է ողջ արաբական աշխարհում։ Նշան, դատելով ձեր ազգանունից կռահում եմ, որ ձեր նախնիներից ինչ-որ մեկը հոգևորական է եղել։ Որ տեղացի էին ձերոնք։ Իմ ձնողքս եղած են մարաշցի, մարաշեն եղած են։ Մեծ հայրիկս, մորս հայրը եղած է Փալուցի։ Իսկ ով է հոգևորական եղել ձեր ընտանիքում։ Ըստ երևույթին մեծ հորս հայրը եղած է քահանա։ Այդպես ինձ է ասված եւ անունը դեր Հարություն եւ նորամար մեր մականունը եղած է դեր Հարությունյան, գխորին։ Իսկ ծնողները ինչով կզբաղվեին։ Իմ հայրս հանկուցյալ գոշկագար էր, մայրս դանդիգին։ Հեռուստատեսային աշխարհում ինչպես հայտնվեցաք։ Շատ դժվար մարդահրավեր էր ինձի համար, որովհետեւ Լիբանանի մեջ ստերեոթայպ մը գա։ Եթե որ ասես ձակումով հայ է, automatically gesehen as երդասարտ եկամ երդասարտուհին, լավ չէ վավերացած, լավ չէ դիրաբեդած արաբերեն լեզվին։ Ինձ համար միշտ մեծ challenge մներ մարդ հարավեր, որ ինչպես գրնամ աս խոչընթոտը պարադել։ Մանգուտենես շատ լավ գիշեմ արաբերեն լեզվի մեջ, ընդհանրապես լեզուներու մեջ շատ լավ էի, եւ ուրեմն եթե լավ նիշեր աբահովեք արաբերեն լեզվի մեջ, ցեզի գսեն ասիգա դասարանին իշխանն է արաբական լեզվի մեջ։ Դու դասարանի իշխանն եք։ Դասարանին իշխանն էի արաբերենի մեջ, որովհետեւ եւ միշտ ինչեւ այսօր հարցնեն ինձ, գսեն նշան։ Այժմ հեռուստատեսության իշխան եք։ Հուսամ, ինձ միշտ հարցումը գուղվի ինչեւ այսօր, գսեն մայրիկդ կամ հայրիկդ արաբ է, արաբ է ասելով լիբանանցի ոչ հայ։ Ես միշտ գսեմ հայրիկս հայ է, obviously, եւ մայրիկս հայ է, ես հայ եմ։ Մենք լիբանանի մեջ պարմ ունենք, որ գսեն ուաստա։ Ուաստապարը ասել է, թուք եթե օրինակ դնորենը գճանչնա կամ դնորենը ձեր հորեղբորը գճանչնա եւ այլն, եւ ցեզի գթյուրացնե ջամփան։ Ես լիբանանի մեջ գաբրի բացարձակ չունեի at what we call ուաստա, բնավ չունեի, բայց ունեի ինքնավստահի, գիտեի, որ որպեսի ժորնալիստ լալ, որպեսի ժորնալիստ լաս պետք է լավ լեզուն խոսիս։ Ուրեմն մանկական երազանք էր ժորնալիստիկան ձեզ համար։ Ոչ, ես միշտ գուզեի բժիշկ լինել, օնկոլոգ, հեմատոլոգ, գուզեի լինել օնկոլոգի, հեմատոլոգի, այնի որովհետև մտքիս մեջ կար այդ ստերեոթայպը, որ լիբանանի մեջ հայ լալու չես կրնար տելևիզիոն աշխատիր, որովհետև տելևիզիոնը միայն դեղացիներուն, ինչ որ լիբանանցիներուն փյուր։ Մուտք գործելով հեռուստատեսային աշխարհ, Նշան Տեր-Հարությունյանը անմիջապես նկատվեց լսարանի կողմից։ Բարձրացնելով մասնագիտական փորձառությունը Լոնդոնում, Ժնևում ու Նյու Յորքում, Նշանը ել ավելի պահանջված դարձավ։ Համագործակցելու առաջարկները գալիս էին արաբական տարբեր երկրներից։ Նա պայմանագրեր է ունեցել Միացյալ Արաբական Էմիրությունների, Սաուդյան Արաբիայի, Եգիպտոսի, Լիբանանի առաջատար հեռուստաընկերությունների հետ։ Մայեստրո կոչվող նրա հեղինակային թոքշոուն Prime Time վարկանիշների ռեկորդներ էր արցանագրում։ Նույնչափ սիրված ու պահանջված էին նրա վարած Շակոմակո, Ռամադան, Տարատատա ժամանցային հաղորդաշարերը, որոնք եթեր էին սփռվում արաբական տարբեր հեռուստաընկերությունների կողմից։ Նշանի թոքշոուների հյուրեր են եղել քաղաքականության, արվեստի, շոու բիզնեսի, սպորտի ճանաչված աստղերից շատ-շատերը։ Նրան հաջողվում էր վստահություն ներշնչել իր աստեղային զրուցակիցներին, ստիպելով իրենց չթաքցնել նույնիսկ անձնական կյանքի սկանդալային մանրամասները։ Նշանը հարցազրույցներ է վարել այդպիսի մարդկանց հետ, ինչպիսիք են Լիբանանի վարչապետ Սաադ Հարիրին, Դուբայի իշխան Շեյխ Մոհամմադ բին Ռաշիդ Ալ-Մաքթումը, Շանսոնիե Շարլ Ազնավուրը, բանաստեղծ Սիլվա Կապուտիկյանը։ Նշան Տեր-Հարությունյանը բազմաթիվ լրագրողական մրցանակների դափնեկի է։ Իսկ ինչպես եկաք TV?
Լիբանանի մեջ 14 TV կար, ես ամեն մեկ տելևիզիոնին դիմած եմ մոտավորապես 5 անգամ եւ մերժված եմ։ Այսինքն 14 անգամ 5 անգամ մերժված եմ տելևիզիոններին։ Որովհետեւ առաջին հարցումը որ կար, ինչպես է ցեր անունը, Նշան։ Ինչպես է ցեր անունը։ Նշան, հրմի բաներ Տեր-Հարությունյան։ Տեր-Հարությունյան եւ արդեն թեմքը գսկակ, որ փոխվեցավ, ուրեմն Եթե ես ուսանեցա բայոլոգի ամերիկյան համալսարան EUB, իդկը փոխադրվեցա Դուբայ, որովհետեւ աշխատիմ 3-4 ամիս ամառը։ Դուբայ եղած ժամանակս ծանոցում մգարտացի թերթին մեջ, որ գսեր, եթե գուզեք տելևիզիոն աշխատիլ, հերացանեցեք 06-326-666 տիվերուն։ Նույնիսկ թիմն եք հիշում։ Թիմն շատ լավ է հիշում։ Հերացայնեցի, արի ժամատրություն կացի, 432 թիմում նակիրներ գային։ Ուրեմն ես կացի 432 թիմում նակիր, մեկ հոգի գուզեն արդյոմ, միայն։ Առաջին թեստը արինք, գիշեն մեկ ամիսի հետ հերացայնեցին 200 հոգի։ Առաջին հանգրվանը անցա։ Առաջին հանգրվանը, իդկը ինտերվյու գար հարցազրույց, 100 հոգի մնացինք, իդկ մնացինք 50, իդկ 10, իդկ 3։ Երբ որ TV-ը եկավ, TV-ի չափ 3-ի, ծնողքիս հերացանեցի, ասի որ ես գխորիմ, որ 9 մոլորակները բոլորը միասին ինձ գարեվ են ասիգա քու ջագադակիրը դե։ Երբ որ արդյունքները եղան, ասի որ դուք ձեր 3-ը հայդակիրներ մի դունակ, բայց մենք մի դեպք սկսենք Նշան Տեր-Հարությունյանով։ Դուբայի մեջ, որ բոլորովին իսլամական աշխարհի մեջ խդրություն չեղավ, ստերեոթայպը փշրվեցավ, ինձ համար ինքնավստահության կակատնագետ մներ, որ գրնաս նպատակիդ հասնիլ, ըլլաս հայ, ըլլաս լիբանանցի, ըլլաս էմիրացի, ըլլաս սուդանցի կամ եգիպտացի։ Ամենին կարևորը աս, որ մենք գսենք քարիզմա։ Յուրաքանչյուր անձ մեզ մեջ ունի քարիզմա։ Խոհանոցներ կան այսօր քարիզմայի, որբեսի մեկը ինքսինքը ավելի բարելավ է, գրնա փնդրել, բրբդել, որ մեկ մարզին մենք իր քարիզման ավելի գփայլի եւ ստայնեմ ինքսինքը ավելի բարելավ։ Ես միշտ գհավատայի, որ իմ լեզուս շատ լավ է։ Լավ գարդահայտվում անգլերեն, հայերեն, ֆրանսերեն, արաբերեն, իտալերեն եւ քանի լեզու գիտեք։ Վեց լեզու գիտեմ, 7-րդը որ գսորվում ճապոներենն է։ Ուհ, առաջին հաղորդումը, որում դուք ամերիկացիներում աշխատում եք, ինչ բնույթի է։ It was a game show։ Խաղային։ Այո, այո, անունը Սավենի ու բաս, այսինքն մի քանի երկվարգյան։ Բարս խաղեր էին, որ երկու գրուպներ գուկային եւ վերջավորության մեկը կհաղթեր։ Բայց ես միշտ introduction որ գնեի, իմ introduction-ներուս մեջ միշտ միտք մգար։ Եվ շատ լավ գիշեմ, առաջին ինտերվյուն, որ իր յանքիս մեջ հրճագավոր անհադիմը հետ, զուգատիպեց, որ այդ դարին Սիլվա Գաբուդիկյանը եկավ իմարատ։ Եվ ինձի համար Սիլվա Գաբուդիկյանը երազմն էր, նախ յանքիս մեջ չէի պատկերացներ, որ օր մը պիտի հանդիպիմ Սիլվա Գաբուդիկյանին, ինտերվյուերի հետ մոտավորապես 45 վարգյան։ Ինչով էր Սիլվա Գաբուդիկյանը արաբական հեռուստաընկերությանը հետաքրքրվել։ Ինձ համար կարևոր չէր արաբական արաբ audience-ը, ինձ համար կարևոր էր ես։ Ես ինձ երազումն էր, որ Սիլվա Գաբուդիկյանին հետ գիտի խոսիմ եւ հրեմ ես։ Օգտագործեցիք ձեր ծառայողական դիրքը։ Անպայման, անպայման, եւ շատ ադներ նույնը գնանք։ Ես կնեմ նույնը դերևս դուք եւ բոլորը, որովհետեւ ամեն օր չեք կրնար ինտերվյու անել Գաբուդիկյանին հետ, եւ ինձ համար միշտ մանգուտյանս, երբ որ իր ոդանավորները գարդասանեինք, միշտ գսեի, որ աս մարդոց բնավ չպետք է դեսնենք։ Այդ լրագրողի գործը ինչով է լավ, դու տեսնում ես մարդկանց, ում հետ շփվելը առաջ երազանքեր քեզ համար։ Անպայման, անպայման, եւ այդպես եղավ բոլոր նույնիսկ միջին արևելքի մեջ սելեբրիտիներուն հետ։ Ում հետ, օրինակ, հայ հանդիս հեռուստադիտողին հայտնի անուններ, ում հետ է ձեզ բախտ վիճակվել հարցազրույց անել, ծանոթ լինել։ Հարցազրույց մըրի Շարլ Ազնավուրին հետ, աշխարհի մեջ կնահատեցին, որովհետև Շարլ Ազնավուրը սակավախոս է, եւ եթե խոսի, իրենց համար հարստություն է։
Որու հետ արի։ Գիտեմ, թակավորների հետ եք հանդիպել, իշխանների, հա, փոփ աստղերի։ Բոլոր սելեբրիտիները, որ կան արաբական աշխարհի մեջ, բոլորին հետ արած եմ ինտերվյու։ Իսկ ձեզ որ ոլորտն է ավելի հոգեհարազատ, քաղաքական պետական գործիչների հետ եք հարցազրույց անում, էստրադային փոփ աստղերի հետ եք անում, որն է ձեզ հետաքրքիր։ Բոլորը, ինձ համար կարևորը մարդ արարածն է։ Լա արտիստ, լա քաղաքական անձնավորություն, եթե լավ պատմություն ունիս, մարդիկ իրենց ականջները քեզի կնվիրեն։ Եթե դաղանդը ունիս լավ պատմելու այդ պատմությունը, նորեն մարդիկ կլսեն։ Նշան, դուք Էմիրություններում հայտնի դարձաք եւ այնուհետ այնուամենայնիվ վերադարձաք ծննդավայր Լիբանան, այստեղ շարունակեցիք։ Ինչու՞։ Որովհետեւ ես 2012-ին Google նամակը ուղարկեց ինձի, ասես փորձեցա, որ Փարիգամներս մեգա բարձ ճոկմը կտակե կտակե իդքը Երևանը կա որ երբ որ խոսեցան ասին որ 2012 եկիբոսի մեջ top trending celebrity դասը celebrity կամ որ եկիբ դացիները Google-ը գնան գփնդրեն հատ անում ամենահաճախ Google-ով փնտրվող հայտնի մարդկանց մասնիակը թիվ մեկը ես ինչ եք ասում երբ որ ինձ համար շատ առաջին հերթին It was a big surprise. Զարմացա որ ինչպես, բայց իդքը հասկացա որ այո, որովհետև առաջին դարին էր որ Եգիպտոսի մեջ հայդակիր մգնեմ, չորրորդ Երեգոն հայդակրիս ռեյտինգը Տիվ Մեգներ բոլոր Եգիպտոսի մեջ ամբողջ երկրով մեջ։ Այո, այսինքն մի դեպքում գրացնեք որ 94-95 միլիոն ցեզի գտիդեն։ Իդքը Սաուդի Արաբիայի փորերի 2008-2009-ին Ուրեմն հոս Լիբանան գնացինք։ Ձեր համար քիչ խնդալի կեր, որովհետեւ օտագանին մեջ դեսա որ գարդեք դեմոնստրեյշն գա։ Պրոդյուսերս էսի որ ասոնք որո համար դեմոնստրե որո գծա պահարեն եւ արեն։ Ես պարս պասպորտը սերկս կալեցի։ Եթե որ մտեցա 20 անունս լսեցի։ Էսի որ ասոնք ինչ, էսի որ ասոնք ինձ դիջանչնան։ Էսի որ անշուշտ որովհետեւ այդ ժամանակ MBC աշխատեի որ Սաուդի չանել մներ։ Եվ այսպես ամեն դարի մեկ արաբական աշխարհի մեկ մասը գրծա ջանսեվիլ շատ ուրախ եմ եւ շատ հավարդ եմ Հերուստա ժուրնալիստիկայից բացի Նշան Տեր-Հարությունյանը նաև մասնագիտական խորհրդատվություն է մատուցում քաղաքական գործիչներին, օգնելով նրանց տիրապետել մեծ լսարանի առջև հանդես գալու ու ելույթներ ունենալու արվեստին։ Նաև դասավանդում է Բեյրութի համալսարանի ժուրնալիստիկայի ֆակուլտետում, վարելով ժեստերի լեզու կոչվող առարկան։ Տեր-Հարությունյանը զբաղվում է ակտիվ հասարակական գործունեությամբ։ 2014 թվականից սկսած նա համագործակցում է ՄԱԿ-ի փախստականների հարցերով գլխավոր հանձնակատարի գրասենյակի հետ 2016-ին իր հեղինակային ռեալիթի շոուի շրջանակներում բարեգործական աճուր դեր կազմակերպել, որի հասույթը մոտ 1 միլիոն 200 հազար դոլարը ուղղվել էր Սիրիայից ու Իրաքից գաղթած փախստականներին օգնության հիմնադրամ։ Այդ հասարակական գործունեության համար նշանը Ֆրիցյոֆ Նանսենի մրցանակի է արժանացել։ Այժմ ինչի վրա եք աշխատում, ինչով եք զբաղվում։ Հիմա երկու մարտահրավերներ կան, գամ տելևիզիոն մի դե աշխատի, գամ online։ Ուրեմն offer ունիմ online աշխատելու, պրոգրամ անելու եւ մեկ այլ տելևիզիոնին։ Աս մարզի մեջ շատ լավ եմ, շատ լավ գիտեմ իմ դահանտես ուրգեգը սկսի ուրգը թատրի։ Իսկ մտածել եք սեփական բիզնես ունենալու մասին, սեփական հեռուստատեսություն, օպրան աշխարհը հրճակ, սկսել էր նույն ձևով ինչպես ես եւ դուք, բայց այժմ նա աշխարհի ամենահարուստ կինն է, քանի որ ժամանակին հասկացավ, որ հարցազրույց անելը դա կարող է բիզնես դառնալ։ Իսկ դուք դրա մասին չեք մտածում։ Ճիշտ, երբ որ Ամերիկա ունենաս, վստահ կգրնա բիզնես դառնալ։ Արաբական աշխարհը ձեր ոգքերի տակ։ Բայց արաբական աշխարհը դարբեր է Ամերիկային, բացարձակ, երբ որ իրենք սկսան տելևիզիոնը, տելևիզիոնը իրենց համար it was an industry, մեզի համար բարձ հոբի մներ։ Հիմա է որ արաբական աշխարհի մեջ տելևիզիոն դարձավ industry։ So ես չեմ սիրել բնավ այս բախտատությունները, որովհետև ընդհանրապես նույնիսկ արաբական աշխարհի մեջ ամեն մարդ օպրա։ Միայն մեկ հատ օպրա գա, ստեղծած է մեկ հատ։ Եվ բնավ չեմ ավադար, որ ասեն աս երդասարտը կամ երդասարտին օպրային բես է, չգա օպրային բես չի գա։ Շատ լավ հարցում է, որ անձնական բիզնես, բայց
եթե ես մի դիպադասխանեմ, ոչ չեմ մտածած բնա, որովհետև լավ օֆերներ գարնեմ տելևիզիոններին եւ ինձի համար յանքը միշտ վարտակույն է։ Շատ անհամեստ հարց կլինի, եթե հարցնեմ, ինչպես եք վարձատրվում։ Շատ լավ։ Շատ լավ, վստահ։ Վստահ։ Ես կհարցնեմ այս հարցումը շատ իմ հյուրերուս, շատեր գխորին, որ անհամեստ հարցում է։ Ինձի համար վստահ տիվեր չենք դար, ոչ այլ figures եւ այլն, բայց գիտեմ, որ պետք է լավ մեկը վարձատրվի, որովհետեւ այս կանդարիներ, երբ որ աշխատիկ, բարոյաբես գվարձատրվի, մարդիկ կսեն, բրավո, շատ լավ է, կամ ցեզի գտիդեն, կհետենինք եւ այլն, անոր փոխարեն պետք է մեկը you have to ask for your rights։ Սրտիցս խոսեցիք։ Նշան, գիտեմ, որ Լիբանանում ձեզնից բացի ևս կան բավական հաջողված հեռուստատեսային անձնավորություններ, հա՞, ու լրագրողներ, հաղորդավարներ, նրանցից մի քանիսի հետ ես այս հաղորդաշարի շրջանակներում շփվելու ցանոթանալու առիթ ունեցել եմ, դա Պոլան է, դա Զավենն է, իրենց հետ շփվում եք, ծանոթ եք, հարաբերություն պահպանում եք։ Այո, այո, շատ լավ հարաբերություն ունենք, որովհետև մի քանի տելևիզիոն գալի Լիբանանի մեջ եւ արդեն 3 լիբանանահայ Թեմքեր քիչ բան չի, փոքրատիվ լիբանանահայ համայնքը լիբանանյան հեռուստատեսությունում առնվազն 3 աստղ ունի։ Այո։ Լիբանանի լավագույն հեռուստալարագրողների շարքում միշտ բազմաթիվ հայեր են եղել։ Հաղորդավար ու քաղաքական մեկնաբան Փոլա Յակուբյանին Լիբանանում բոլորն են ճանաչում։ Նա արաբական երկրների հեռուստատեսության պատմության մեջ լուրերի ամենաերիտասարդ մեկնաբանն է եղել։ Մինչ վերջերս իր հեղինակային թոքշոուն է վարել Future TV-ի ալիքում, իր արդյունավետ լրագրողական կարիերայի ընթացքում Փոլան հարցազրույցներ է վարել աշխարհի ամենաազդեցիկ քաղաքական առաջնորդների, այդ թվում ԱՄՆ-նախագահ Ջորջ Ուշի հետ։ 2008 թվականի մայիսին Փոլա Յակուբյանը հաղթել է խորհրդանական ընտրություններում հայկական քվոտայով падգամավոր անտրվելով։ Հաղորդավար Ջոել Մարդինյանը ճանաչված է այժմ արդեն նաև Լիբանանից դուրս։ Նա MBC հեռուստալիքում վարում է աշխարհի կյանքը լուսաբանող Ջոել կոչվող ժամանցային շոուն։ Նաև ոճաբան է ու նորաձևության փորձագետ։ 2015-ին դասվել էր արաբական աշխարհի 100 ամենաազդեցիկ կանանց շարքին։ Կլաուդիա Մարշալյանը ճանաչված է Լիբանանում որպես հեռուստապրոդյուսեր, սցենարիստ ու հաղորդավար։ Եղել է Star Academy reality show-ի պրոդյուսերը։ Հաղորդում է վարում Էմիրատական հեռուստաալիքներից մեկում։ Լիբանանում հայտնի հեռուստալրագրող, մեկնաբան, պրոդյուսեր, մեդիա վավերագրող Զավեն Կույումջանը ամենամեծ լսարանը ունեցող թոքշոուներից մեկն է վարում։ Նրա հեղինակային հաղորդումը 96 թվականին լիբանանյան հեռուստաեթերում վարկանիշային ցուցանիշների ռեկորդ էր սահմանել։ Նրա վարած Զավեն կոչվող հեղինակային հաղորդումը մշտապես դիտում է ավելի քան 20 միլիոն հեռուստադիտող արաբական աշխարհի գրեթե բոլոր երկրներում։ Նշան, ես կարծում եմ ձեր հաջողությունը հայ երիտասարդների մոտ առաջացրել էր լավ իմաստով նախանձ։ Այ գուցե ես էլ փորձեմ նշանի պես դառնալ։ Նկատում եք հայերի մեջ վաղվա նշանների, վաղվա պոլաների։ Այո, ես միշտ ես գեդը գուցե միշտ չեշտել, որովհետև երբ որ հանդիպումներ ունենամ հայ երիտասարդներու հետ համասարաներու մեջ, ուշադրությունս գրավեն որոշ դեմքեր, որ գսեն ես աբակային ցեզի պես գուզեմ լալ։ Եվ ինքնին as նախատասությունը երբ որ լսեք, ասեք որ ինչ որ գնեմ եւ գնեի եւ պիտի անեմ, որոշ կարևորություն ունի։ Նշան, Հայաստանում եղած եք։ Այո, եղած եմ։ 3 անգամ եղած եմ Հայաստանում, բայց ամենեն լավ, ամենեն հիշադակելի վիզիտս այցելությունս 2008-ին, երբ որ LBC-ի մեջ նորեն բաշխունագից մի լիբանանցի շատ հրճակավոր դեմք Մարսել Ղանեմ, որ ինքը քաղաքական հայդակերներ գնե, խնդրեց, որ ապրիլ 24-ի եղերնի արիթով Հայաստան երթամ եւ ռեպորտաժներ անենք։ Եվ հսա որ երբ ռեպորտաժները բերես, 2 ժամ կդրամատրեմ քեզի, որովհետեւ ելես եւ եղերնի մասին խոսես։ Շատ հրճակավոր էպիզոդ մներ, որ փորո Լիբանան եւ Միջին Արևելքի մեջ խոսվեցավ։ Նախ 2 ժամ դրամատրել եղերնին LBC-ին, որ շատ հարճակավոր տելևիզիոնի գայան մնա Լիբանանի մեջ, բայց ատկի յետ կա դիե ատկի հետ, ատկի յետ կա ատկի առաջ արդեն Լիբանանի մեջ դարեգան ես եղերնի
հայդակիրներ գնեի 2001 թվականին սկսյալ միշտ եղերնի մասին խմբագիրներ կան, որոնք ուղղորդում են, դուք ինքնուրույն եք որոշում թեմաները, թե պարտավոր եք համաձայնեցնել, իրենք չի եղել այնպես, որ ասեն, այս թեման մեզ հետաքրքիր չի, դու քո հայկական բաները մի փորձի մեր եթեր բերես։ Բացարձակ, բացարձակ։ Իրենք գվստահին, որ ինչ որ նույթ պիտի դրամատրեմ կամ պիտի ներգայացնեմ։ Այսինքն, եթե նշան անում է, ուրեմն հաստատ լավ կլինի։ Պիտի ասեմ, որ ուրեմն լավ, լավ մատերիալ, it's good material, it's good stories, լավ պատմություններ են եւ լավ մատերիալ, եւ ես միշտ գարեմ չեմ լիբանանի քաղաքական եւ բատմական լարերուն հետ բարդականություն է ինձի համար ամեն տարի ես ամեն տարի անտիլիաս վանկը մեր վանկը 20 կամ 25 բարեկամներ ոչ լիբանանահայեր լիբանանցի փյուր իրենց գհրավիրեմ որպես երթամ եւ իրենց բացադրեմ չարտին մասին ինձի կարեւորը լիբանանցի դրացի սկիդնա որպեսի գիտնա որ ինչ ասել է արմենոսայդ արմենոսիդ ինչ ասել է չարտ ինչ ասել է եղերն նշան դուք բազմաթիվ արաբական երկրների հերոստանգերություններում եք աշխատել իսկ եթե միտք չի եղել հայկական հերոստանգերությունում հայաստանյան հերոստանգերությունում եթեր դուրս գալ հաղորդում վարել Երանի եթե արիթը ստեղծվի վստա Արիտը ասեմ, Երանի, ես կպապակին, որ Հայաստանի մեջ որոշ բան մնանք, որովհետև շատ լավ գլա աս գամուրջ, բրիջ, գամուրջը լիբանանի եւ Հայաստանի մեջ, որովհետև գիտեմ, որ իրենք հալ նոր սերունդը մանավան, իմ տարգետս 18-20-ի, նոր սերունդը միշտ հետաքրքրված է, որ գիտնա ինչ գլա գոր իրենց սահմաններեն դուրս։ Ես ձեզ կոչ կանեմ, լուրջ մտածեք այդ թեմայով, Մենք էլ կարծում եմ կփորձենք ձեզ այդ գաղափարի իրագործման մեջ օգտակար լինել։ Շատ լավ։ Հենց դա եմ ձեզ մաղթում։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Հաջողություն։ Շնորհակալ եմ։